Տեսեք, ամբողջ խնդիրը ինչումն է կայանում։ Կալուգեցի օլիգարխի թիմը, այն վերնախավը օգտագործում է շատ ավելի ստորին խավերի, այն թաղային խուժանին ու դրանց միջոցով ընտրակաշառք է բաժանում։ Բայց թե վերնախավը Կալուգեցի օլիգարխի, թե Կալուգեցի օլիգարխը, թե նրա եղբոր որդիները, թե նրա եղբայրը պատասխանատվություն չեն կրում։ Կոպիտ ասած, ռուսերեն մի հայտնի բառակապակցություն գոյություն ունի՝ расходный материал, որպես թափոն են օգտագործում այդ զանգվածին ընտրակաշառք բաժանելու համար։ Հիմա թե դրանցից քանիսին կբռնենք, քանիսը պատասխանատվության կենթարկվի, թե դրանցից քանիսը քանի տարի կալանավայրում կանցկացնի, ես հավատացնում եմ ձեզ, դա Կալուգեցի օլիգարխին ու նրա մերձավոր շրջապատին չի հետաքրքրում։ Ինչպես արդեն ասեցի, որովհետև իր համար գործ անողներին, ընտրակաշառք բաժանողներին վերաբերվում է որպես расходный материал։